Տիեզերքը քեզ կյանք է տվել, իսկ դու փնտրում ես խաղեր ժամանակ սպանելու համար։ Տիեզերքը քեզ տվել է ձեռքեր, ոտքեր, իսկ դու մեկ մատով անընդհատ տկտկացնում ես հեռախոսին։ Տիեզերքը քեզ տվել է մի ամբողջ մոլորակ, իսկ դու երբեք չես եղել հարևան թաղամասում։ Տիեզերքը քեզ լեզու է տվել, իսկ դու գերադասում ես SMS գրել, այլ ոչ թե զանգել։ Տիեզերքը քեզ աչքեր է տվել, իսկ դու նույնիսկ չես էլ նայում աստղերին։ Տիեզերքը քեզ տվել է աշխարհ լի հրաշքներով և հեքիաթներով։ Հարկավոր է ընդամենը ուշադրություն դարձնել, և դու կտեսնես հատապտուղներ։ Դրա փոխարեն դու անընդհատ նվնվում ես, որ շուրջբոլորը քեզ պարտական է՝ իշխանությունները, չինովնիկները, ընկերները, բարեկամները։ Տիեզերքը քեզ տվել է ամեն ինչ, ընդամենը պետք է բարձրացնել հետույքը և նայել աշխարհին։ Քո առջև հազարավոր ուղիներ են, միլիոնավոր ճանապարհներ, իսկ դու ընտրում ես այն, որը առաջինն ես տեսել։ Քո առջև հարյուրավոր երկրներ են, հազար լեզուներ, միլիոնավոր մշակույթներ, իսկ դու նույնիսկ չես փորձում հայացք նետել վարագույրից այն կողմ։ Քո աշխարհը դա տունն է, աշխատանքը և մոտակա բարը։ Տիեզերքը քեզ տվել է համ և հոտ զգալու շնորհ, որպեսզի փորձես միլիարդավոր ուտեստներ, որոնք կան այս աշխարհում, իսկ դու արդեն որ երրորդ տարին խմում ես նույն մակնիշի գարեջուր։ Դու նույնիսկ խիզախություն չունես փորձելու որևէ նոր բան։ Դու մտածում ես, որ վաղը ամեն ինչ ինքն իրեն կփոխվի, բայց ոչ։ Փոխել ինչ-որ բան կարող ես միայն դու, ինքդ, և էլ ոչ մեկ։ Բարի գալուստ, երկիր մոլորակ։